Թադևոս Ավետիսյան ամուսին։ Պարոն Տերյան, դուք հերթական համաձայնագիրն եք ներկայացնում Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, որը վերաբերում է ընդհանրապես գյուղատնտեսության ոլորտին, այսինքն նաև գյուղատնտեսական մթերքների փոխադարձ առևտրին, և որպես անդամ երկիր Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է հատկապես գյուղատնտեսական մթերքների անխոչնդոտ և արդյունավետ արտահանմամբ, ինչու մի պարզ պատճառով, որովհետև շուկան, հիմնական շուկան է, նոր բան չեմ ասում, և նաև պատմականորեն ձևավորված այդ կապերը և այլն։ Բայց տեսեք, դուք ինչքան նոր համաձայնագրեր եք բերում, ինչքան շատ այդ մասին խոսում եք, որ անխոչնդոտ է դառնում այդ առևտուրը և զարգացման նոր հեռանկարներ, բայց պրակտիկան գործնականում ամենատարբեր պարբերաբար կրկնվող դեպքերը ցավոք սրտի դառնում են միտում, և ըստ էության հետևանքները կրում են ոչ միայն գյուղացիական տնտեսությունները, դրանց մթերքի արտանումով զբաղվողները, այլ նաև ընդհանրապես մեր տնտեսությունը և տնտեսական համակարգը։ Որտեղ եք ձախողում, որ եղած պայմանները, եթե կան, հնարավորությունները կան, պրակտիկայում հնարավոր չի լինում իրացնել և լուծել մեր գյուղացու խնդիրները։ Շնորհակալություն։ Եթե նայենք վիճակագրությունը, մենք տեսնում ենք, որ առևտրաշրջանառությունը մի դեպքում աճում է ԵԱՏՄ երկրների հետ, նաև գյուղապրանքների։ Այո, կա խնդիրներ, այդ խնդիրների մասին մենք տեղյակ ենք և բարբերաբար աշխատում ենք մենք գործընկերների հետ։ Մոտ երկու շաբաթ առաջ մենք ունեցել ենք հեռախոսային զանգ Ռուսաստանի գյուղ նախարարի հետ, որտեղ այդ բոլոր հարցերը բարձրացրել և մի մասը պարզաբանել ենք։ Կարամ ասեմ, որ սեպտեմբերի 30-ին Եվրասիական տնտեսական ֆորումի շրջանակներում և միջկառավարական հանձնաժողովի շրջանակներում նաև լինելու է գյուղնախարարների հանդիպումը Երևանում, և կարծում եմ մենք քայլ առ քայլ հարցերը լուծվում են։ Նաև ուզեմ ասեմ, որ շատ ջերմ համագործակցություն է գնում մեր տեսչական մարմնի և Ռոսսելխոզ նաձորի հետ այդ խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Արձագանք ամենցում։ Տեսեք, որոշակի ժամանակ առաջ ես նույն հարցերի բարձրացրել եմ, նախորդ ձեր ղեկավարն էր պատասխանում այդ հարցին, գրեթե նույն պատասխանը տվեց, բայց հետո դրանից հետո անցել է որոշակի ժամանակահատված, և այն խնդիրները, որոնց մասին այն ժամանակ խոսում ենք և հիմա էլ խոսում ենք, և լուծումները դուք ասում էիք, որ կլինի ամեն ինչ ընթացքի մեջ է ձեր վերահսկողության տակ, այդպես էլ չեն լուծվում։ Այսինքն, տեսեք, այստեղ կգաք, դուք մի բան կասեք, ես մի բան կհարցնեմ, ի վերջո այդ սպասումներ կառաջանա և ոչ, բայց փաստը հետևյալն է։ Հիմա բեռնվող մեքենան, որ պիտի շարժվի գյուղատնտեսական բերքով բեռնված դեպի ԵԱՏՄ անդամ երկրների շուկա, հատկապես Ռուսաստանի Դաշնության շուկա, ինքը գնալու է և հանդիպելու է նորից այդ խնդիրներին։ Երեք հանդիպել էին, երեք չառաջորդը հանդիպել են, այդ մասին բազմիցս խոսում ենք։ Խնդիրները ավելի առաջանցիկ են աճում, քան դուք կարողանում եք լուծել։ Այստեղ կարծում եմ ձեր կարգավորման կամ ձեր վարքագծի կամ ձեր գործունեության կամ անգործության հետևանքը նաև, որովհետև միայն մեղավորը այլ երկրները չեն կամ մեր գյուղացիները, առաջնային մեղավորն ու պատասխանատուն հենց դուք եք, որ այդ խնդիրները առաջանում են, դուք չեք կարողանում լուծել։ Սա փաստ է։ Ես այդքան ձեր հետ համաձայն չեմ, ուզեմ ասեմ, որ ինչ կապված է ԵԱՏՄ արտահանման հետ կապված, մենք հիմա նույն տեսչական մարմինների հետ միասնական ստուգումներ ենք անում, և եթե այն գյուղապրանքը, որ անպատասխանում է ԵԱՏՄ-ի կանակարգի որակի և խնդիրներ չունի, ինքը առանց խոչընդոտի արտահանվում է դեպի ԵԱՏՄ երկրներ, բայց նաև ուզեմ ասեմ, որ այլ ծրագրեր կա, որով մենք նպաստում ենք մեր արտադրողներին, որ իրանք դիվերսիֆիկացնեն իրանց շուկաները և արտադրեն այլ երկրներ նույնպես։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Պարոն Տերյան, համաձայնագիրը կարևոր է, բայց իմ համար նաև էական նշանակություն ունի, որ նա որոշ